Բարև ձեզ։ Դուք դիտում եք հեռանկարը եւ իմ զրուցակիցն է ԵՊՀ քրեական դատավարության եւ կրիմինալիստիկայի ամբիոնի վարիչ, իրավաբանական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Սամվել Դիլբանդյանը, շնորհակալություն հարգելի պրոֆեսոր, եւ մեր թեման հետեւյալն է. վերջերս դատավարությունների ժամանակ տեղի են ունենում իմ տեսակետից ոչ ստանդարտ իրավիճակներ, եւ մենք լրագրողներս կարիք ունենք կողմնորոշվելու, հասկանալու, թե ինչ է տեղի ունենում եւ հասարակությունը, քաղաքացիները, եւ հետեւաբար ձեր մասնագիտական ուրեմն մեկնաբանությունների կարիքն ունենք։ Սկսենք փաստաբաններից։ Որքան ես հասկանում եմ, օրենքը արգելում է խոզարկել փաստաբաններից։ Եթե այդպես է, ապա սկզբից ես կուզենայի իմանալ, թե ինչու է օրենքը արգելում, ինչու մեր օրենսդրության մեջ եւ այլ երկրների օրենսդրության մեջ կա փաստաբաններին խոզարկելու արգելքը։ Փաստաբանական գործունեությունը հանդիսանում է մեր հասարակության այն անբաժան գործունեության տեսակներից մեկը, մասնավորապես արդարադատության իրականացման կարևորագույն ատրիբուտներից մեկն է հանդիսանում, որը որ կոչված է ապահովելու անձի իրավունքների օրինական շահերի պաշտպանությունը պատշաճ որակյալ իրավաբանական օգնություն ցույց տալու միջոցով։ Բնականաբար այս գործունեության իրականացման համար կարևոր են այն երաշխիքները, որոնք որ պետք է փաստաբանը օրդված լինի, որովհետև առանց այդ համապատասխան երաշխիքների դա նրանց չի կարողանում հնարավորություն տալ արդյունավետով իրականացնել իր պաշտպանյալների, իրենց պաշտպանյալների շահերի իրավունքների եւ օրինական շահերի պաշտպանությունը։ Եվ այդ երաշխիքների համակարգում օրենսդիրը նախատեսել է նաեւ փաստաբաններին խուզարկելու արգելքի գաղափարը, որը որ կարևորագույն երաշխիք կհանդիսանա այն բանին, որպեսզի ապահովի նաեւ փաստաբանական գաղտնիք հասկացությունը, որտեղ փաստաբանական գաղտնիքը դա այն տվյալներն են, որոնք որ փաստաբանական վարույթ իրականացնելու ընթացքում ձեռք է բերում իր պաշտպանյալի, իր վստահորդի համար, եւ դրանք հետակայում օգտագործելու նրա իրավունքների օրինական շահերի պաշտպանության ապահովման համար։ Բնականաբար կներեք, հասկանալի է, որ այն թղթերը, որը փաստաբանը տանում է դատարան կամ տանում է քրեակատարողական հիմնարկ, ոչ ոք իրավունք չունի խուզարկելու, նայելու, թե ինչ թղթեր է նա տանում, բայց եթե նա տանում է, ասենք թե զենք, ըստեղ խնդիրը այն է, որ մենք խոսում ենք փաստաբանների խուզարկության մասին, բայց կոնկրետ այն, ինչ որ մենք այս մի քանի օրի ականատես եղանք, ասենք թե մեր դատական մարմիններում դատավարությունների իրականացման հետ կապված, այստեղ խոսքը գնում է ոչ թե խուզարկության մասին, այլ գնում է զննության մասին, անձի զննություն կատարելու մասին, որովհետև խուզարկությունը եւ զննումը դրանք տարբեր գործողություններ են։ Խուզարկությունը դրանք միշտ քրեական վարույթի ընթացքում է իրականացվում, երբ որ ասենք կասկածով անձը ձերբակալվում է կամ քրեական գործի վարույթի ընթացքում անհրաժեշտ են գործով ձեռք բերել ապացույցներ, կատարվում է խուզարկություն։ Կոնկրետ այս պարագայում տվյալ դեպքում խոսքը գնում է անձնական զննության կամ առարկաների իրերի, ասենք սպասիագների զնություն անցկացնելու մասին, որբիսի ապահովի, ասենք, դատական իշխանության իրականացման անվտանգությունը կարգ ու կանոնի պահպանման համար։ Բնականաբար, այստեղ հարցը բարձրացնել խուզարկության տեսանկյունից սխալ է, որովհետև խոսքը կոնկրետ խուզարկության մասին չէ, կոնկրետ անձնական զննության մասին է, որը որ նպատակ ունի ապահովելու, ասենք, արդարադատության պատճաճ իրականացումը, նպատակ ունի ապահովելու ինչպես դատավորի, դատավարության մասնակիցների, ինչպես այնպես էլ դատական նիստերի դահլիճում ներկա գտնվող անձանց անվտանգությունը։ Իսկ մենք, ասենք թե լրագրողներս, նույնպես գալիս ենք լուսաբանելու, հա, դատական նիստը, մտնում ենք դահլիճ, մեզ խոզարկում են, զննում են, մնացած քաղաքացիներին խոզարկում են, ի՞նչ են անում։ Չէ, բոլորին զննում են տվյալ պարագայում, խոսքը վերաբերում է և դատավարությանը մասնակցող անձանց, և լրատվության միջոցների ներկայացուցիչներին, այնպես էլ, ասենք, դատավարությանը դատական նիստերին ներկա գտնվող անձանց։ Այստեղ ցանկացած դատավարության մասին։ Այո, այստեղ խոզարկության մասին խոսք չկա։ Խոսքը գնում է ուղղակի անձնական զննություն անցկացնելու մասին։ Դատախազներին, դատավորներին, որոնք մասնակցում են, նրանց նույնպես զննում են։ Նույնպես պետք է զննեն ըստեյության, որովհետև պետք է հավասարություն լինի։ Ես չեմ ասում դատավորին, որովհետև դե դատավոր առանձին մուտքով է դատական համակարգներից մտնում, իսկ ինչ վերաբերում է, ասենք, կողմերին, նույն փաստաբանին որպես պաշտպանության կողմի, նույն դատախազին որպես մեղադրանքի կողմի կամ մեղադրանքի կողմի մեջ մտնող մյուս սուբյեկտներին, դուժողի իրավահաջորդին, ներկայացուցիչներին, վկաներին կամ դատական նիստերին ներկա գտնվող մնացած անձանց, եթե դատավարությունը հրապարակային է, բոլորը զննման են ենթարկվում։ Ուղղակի խնդիրն այն է, որ զննությունը ինչ կարգով կամ ինչ եղանակով պետք է իրականացվի։ Մեր օրենսդրությունը ըստ էության այս
հարցում կաղում է և պատճաճ իրավական կարգավորում չի նախատեսում և այս պրոբլեմները, խնդիրները, որոնք որ այսօր մեր դատարանում կա, դա մեր օրենսդրության բացերից մեկն է։ Ես կարող եմ ասել, որ Հանրապետության նախագահի ռազմավարական ծրագրով ուղղակի այնտեղ առանձին կետ է նախատեսված դատական իշխանության դերի բարձրացման հետ կապված, նաև դատարաններում պատճաշ դատավարություն իրականացնելու ապահովելու համար դատարանների կողմից սանկցիաների կիրառման հիմնախարցը։ Մենք կասնենք դրան, օրինակ, մենք ձեր հետ միասին նստում ենք ինքնաթիռ, պիտի նստենք ինքնաթիռ, մեզ զննում են, թե խուզարկում են։ Չէ, զննում են։ Եթե ասում են մի հատ բաց քո պայուսակը տեսնենք, այս ինչ թղթեր են, այս ինչ գիտեմ գրիչ է եւ այլն։ Այդ բոլորը մտնում է զննում հասկացության մեջ, որովհետեւ Իսկ ո՞ր նախուզարկությունն է։ Դե խուզարկության ու զննման տարբերությունն է ստեղության։ Իրենք այդքան շատ չեն տարբերվում, ուղղակի խուզարկությունը որպես այդպեսին իրականացվում է հիմնականում գործի համար նշանակություն ունեցող առարկաներ կամ փաստաթղթեր ձեռք բերելու համար, որը որ կարող է իրականացվել ինչպես օրինակ ասենք բնակարանի խուզարկություն, շեքշինության խուզարկություն, անձի անձնական խուզարկություն, որը որ կատարվում է քրեական գործերի շրջանակներում, այնպես էլ մինչև քրեական գործ հարուցել, եթե հանցանք կատարած անձը ինչ արի ձերբակալվել է։ Բայց մնացած սանկցիա պիտի ունենա, որպեսզի խուզարկեմ, չէ՞ տունը։ Անպայման պետք է որոշում լինի այդ խուզարկություն կատարելու վերաբերյալ։ Իսկ երբ որ խոսքը գտնում է նույն այդ օթանավակայանում կամ ինչ որ վարչական շենք ես ուզում մտնել ու պետք է անցնես համապատասխան սարքերով, քեզ ինչ են անում երկաթյա այդ որոնողական սարքերով ստուգում են եւ այլն, դա ուղղակի արդակին զննում է, որ իրականացնում են անվտանգության նկատառումներից ելնելով, դա ավելի շատ վարչական process է, որը որ կատարվում է։ Մի առաջարկ գուցե դա, չգիտեմ, սիրողական է, գուցե մետաղավոր ինչ դնել պարզապես եւ հարցը փակել դրանով։ Այդ անպայման դա պետք է դրվի, որովհետեւ որբիսի մենք կարողանանք իրականում դատարաններում ապահովենք այդ անվտանգությունը, որովհետեւ գիտենք, որ դատարաններում հաճախ այդ շահերի կողմերի շահերի բախումներ են կամ մեծ է լինում, որ կարող են տարբեր, ասենք, նույնիսկ հանցագործություն կատարվի, անվտանգությունը դատավորի նկատմամբ, դատախազի նկատմամբ կամ իր սուբյեկտների նկատմամբ, այդ անվտանգության միջոցների կիրառումը շատ կարևոր է։ Բայց եթե անվտանգության միջոցները կիրառվել են, անձը անցավ, նա նույն փաստաբանը կամ դատախազը, եթե ինչ-որ մի բան իր մոտ արձագանքեց, այսինքն ինչ-որ զնգած կոպիտ ասած, այդ դեպքում բնականաբար պետք է իրեն առանձին կանչեն, ավելի զննեն, տեսնեն, թե իր մոտ ինչ խնդիր կա։ Եթե նույնիսկ անհրաժեշտ է, պետք է բայուսյակ բացվի եւ այլն, ես կարծում եմ, դա կարող են ընդերակա հրավիրեն և բնականաբար արձանագրություն կազմեն, թե փաստաբանին ինչ են բան անում, որովհետև հենց այնպես չի կարելի, ասենք, թե մարդուն ինչ անել, կասկածել ու ինչ անել, ասել, որ պիտի անպայման պահանջակը բացես։ Եթե փաստաբանների ազատությունը շատ կարևոր հանգամանք է, մենք իշքան փաստաբանների ազատությունը սահմանափակում ենք, նույնքան ենք ժողովրդավարությունից հետ ենք կանգնում։ Փաստաբանը իր մասնագիտությամբ պետք է ազատ լինի, այդ երաշխիքները, որոնք որ նախատեսված են եւ միջազգային հանրության կողմից այլ երկրների օրենսդրում եւ մեր օրենսդրության մեջ, դրանք կարևոր երաշխիք են արդար դատականության իրավունքի իրացման համար։ Երբ որ մետաղավորսիչ կա, ես իմ պայուսակը դնում եմ մի տեղ, որտեղ սկաներով անցնում է իմ պայուսակը, այսինքն հնարավորություն կա տեսնելու, թե այնտեղ ինչ կա, եւ հետո ես անցնում եմ մետաղավորսիչով։ Դա նորմալ պրակտիկա է։ Ես կարծում եմ, որ դա շատ քաղաքագիտ պրակտիկա է, որովհետեւ նորից եմ ասում, այն անվտանգության միջոցները, որոնք որ կիրառվելու են դատական համակարգում, դա իրականում անհրաժեշտ է, որովհետեւ առանց դրա չի լինում։ Որտեւ այսօր մեր երկրում լինի, թե այլ երկրներում լինի, եւ այլն, եղել են դեպքեր, երբ որ դատական process-ի ընթացքում իրականում հանցագործություն է եղել նույն մեղադրյալների կողմից, մեկիմսի նույն դժողի հարազատի կողմից մեղադրյալի նկատմամբ եւ այլն։ Հիմա այդ անվտանգությունն ապահովելու համար այդ միջոցները պետք է անպայման տեղադրվեն ու համապատասխան ընթացակար պետք է մշակվի, թե դա ինչպես պետք է իրականացվի, ինչ կարգով, որբիսի անհարկի այն երաշխիքները, որոնք որ անձ ունի, դրանք չսահմանափակվեն։ Մենք տեսնում ենք, որ փաստաբանները վիճում են օրենքի կարգադրիչների փաստաբաններին, իրականում եթե հենց այնպես ասում են, գիտեք, այդ բահուսյակը պիտի բացեք, գիտեք, պետք է ձեզ պիտի անպայման ինչ անենք, արդակին զննման ենթարկենք, եթե որ որևէ կասկած չունես եւ այլն, պետք է փաստական հիմքեր լինի, որ նոր այդ անձին ինչ անես, զննման ենթարկես, թե չէ հենց այնպես կամայականորեն, դա մենք լուրջ սահմանափակում ենք
փաստաբանության դերը, հեղինակությունը։ Դուք կարծում եք, որ օրենքը պետք է ավելի մանրամասն։ Ավելի մանրամասն, ես կարծում եմ, որ այդ գործընթացը պետք է մանրամասն կարգավորվի, եւ այն սանկցիաները, որոնք որ նախադեսվում են, հնարավորություն կա։ Դա դատավարություններից դուրս է։ Դա պետք է կարգավորվի դատական դեպարտամենտի մասին օրենքով, դա պետք է կարգավորվի դատական օրենսգրքով, դա այդ օրենսդրական ակտերի կարգավորման շրջանակ, ասենք դատական դեպարտամենտի աշխատակից ինչ իրավունքներ պետք է ունենա, կամ այն անձը, ով որ մուտք է գործելու դատարան, հենց դատարանի դրան շեմից ինչպիսի պարտականություններ ինքը ունի, որպեսզի նման կոնֆլիկտային իրավիճակներ չառաջանա, հաստաբանն ասի, չասի, որ գիտեք, դուք ինձ չեք կարող զննել, կամ կա հիմնավոր ունեք, հիմնավոր կասկած, փաստական չէ, նոր այդ դեպքում խնդրեմ, դուք կարող եք ընթերականներ հավիրել կողքի սենյակում, ինձ հիմա ամբողջ հասարակության այլ անձանց ներկայությամբ, ասենք անձին ասում ես ինչ արա, բացյակը դբաց եւ բացյակում ինչ կա, բան արա, սեղանին լից, դա այնքան էլ ինձ թվում է քաղաքագիր ձև չի։ Պրոֆեսոր Սամվել Դիլբանդյանի հետ մենք կշարունակենք մեր զրույցը գովազդային ընդմիջումից հետո։ Դուք դիտում եք հեռանկարը եւ ես զրուցում եմ իրավաբանական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Սամվել Դիլբանդյանի հետ։ Այս դատավարությունները ունեին եւս մի քանի յուրահատկություններ։ Արդյոք դատավարության բոլոր մասնակիցները պարտավոր են վերկենալ, երբ ասվում է ոտքի դատարանն է գալիս։ Ընդհանրապես դատավարություններում կա նաև էթիկայի կանոններ, բացի ընդհանցակարգային, այսինքն բուն ապացույցների հետազոտման հետ կապված այդ ընդհանցակարգը կարգավորող կանոններից, կան նաև էթիկայի կանոններ, որոնք որ զուտ ընդգծում են դատական իշխանության ինչը հեղինակությունը։ Այսինքն այդ կանոններից մեկը նաև այն է, որ օրենքը ամրագրում է, որ դատարանի դալիճ մտնելու դատավոր, երբ որ մուտք է գործում դատական նիստերի դալիճ, բոլորը պարտավոր են ոտքի կանգնել, բոլորը պարտավոր են դատարանին դիմել ոտքի կանգնած, հարգելի դատարան արտահայտությամբ։ Սա ուղղակի հարգանքի այն կանոններն են էթիկայի, որ յուրաքանչյուր դատավարության մասնակից դատական նիստերի դահլիճում գտնվող ցանկացած անձ պետք է ցուցաբերի դատական իշխանության նկատմամբ։ Այսինքն այդպիսի օրենք չկա, օրենքում գրված է։ Այո, օրենքում գրված է, օրենքում ուղղակիորեն նախատեսված է, որ դատարանին պետք է դիմես հարգելի դատարան արտահայտությամբ, դատարանի մուտք, երբ որ դատարանը մտնում են նիստերի դահլիճ, բոլորը պետք է ոտքի կանգնեն։ Դա դատական օրենսգրքով, դա դատավարության օրենսգրքերում նախատեսված կանոնն է։ Ահա, այսինքն այնպես չի, ենթադրենք հնչում է Հայաստանի Հանրապետության օրհներգը, չէ՞, հիմնը, եւ մարդիկ կան, որոնք չեն ուզում ոտքի կանգնեն, դա շատ վատ է, չգիտեմ, զազրելի է, բայց դա օրենքի խախտում չէ։ Չէ, մենք գործունենք տարբեր երևույթների հետ, մենք գործունենք դատավարություն, որտեղ կան ընդհանցակարգային նորմեր, որտեղ կան այդ ընդհանցակարգային նորմերը ապահովող համապատասխան դատավարական սանկցիաներ, իսկ ասենք օրհներգի ժամանակ դա որևէ մեկ, եթե չի կանգնում, նա որևէ մեկը պատասխանատվության չի ենթարկում, բայց թե բուն դատական պրոցեսի ընթացքում ընդհանցակարգային նորմերի չպահպանելը, նա իր հետին առաջ է բերում որոշակի իրավական հետևանքներ։ Հետևաբար դատավորը չի կարող սկսել դատավարությունը, եթե ամբաստանյալները մասնավորապես ոտքի չեն կանգնում։ Ես չեմ կարող ասել միանշանակ, որ դատավորը չի կարող սկսել, օրենքը դատավորին նաև հնարավորություն է տալիս առանձին դեպքերում ինքը որոշի, թե կոնկրետ այդ ամբաստանյալիս մեկը կամ դժողներից մեկը կարող է ոտքի կանգնած իրեն դիմի կամ ցուսմունք տա, թե նստած, եթե առողջական խնդիրներ ունի, դատավորը իրեն կարող ասի, որ դու կարող եք դատարանին դիմել ոչ թե կանգնած, այլ նստած, բայց եթե նման ասենք, թե պրոբլեմներ չկա, ուղղակի դատական իշխանության հեղինակությունը հաշվի առնելով, որ դատավարության յուրաքանչյուր կողմ պետք է հարգանքի ունենա դատական իշխանության նկատմամբ, այդ կանոնը ըստ էության պետք է պահպանի, եւ դատավորը իրավունք ունի դատավարության մասնակիցների կողմից, եթե իրենց դատավարական պարտականությունները չեն կատարում, նրանց նկատմամբ կիրառելու սանկցիաներ։ Բայց բոլոր դեպքերում հիմա դատարանը կարող է նաեւ, ես կարծում եմ, որ եթե ոտքի չեն կանգնում, ինքը կարող է նաեւ դատավարություն իրականացնի, դրանից մենք չենք կարող ասել, որ այդ դատավարությունը անօրինական է եղել, որ ամբաստանյալները ոտքի չեն կանգնել։ Դատավորը պարտավոր է սանկցիակին կիրառել այն, ենթադրենք ամբաստանյալների նկատմամբ, որոնք ոտքի չեն կանգնում։ Ոչ թե դատավորը պարտավոր, այլ դատավորի դա լիազորությունների մեջ է մտնում,
տվյալ բարակայում ինքը կարող է մեծ սանկցիան կիրառի, կարող է նաև չկիրառի։ Սանկցիաների մասին։ Հիմա եթե ասենք, թե չկիրառում, ինչն է, դա մենք չենք կարող ասել, դատավարական էս կարգը խախտվել է, դրա համար կայացված դատական ակտը պետք է պեգանվի։ Սանկցիաների մասին, հա, բացի դատարանից դուրս հրավիրելուց, այլ ինչ սանկցիաներ կարող է դատավորը կիրառել։ Դատավարության օրենսդրությունը եւ դատական օրենսգիրքը մի քանի սանկցիաներ են նախատեսում, նախատեսում են նախազգուշացում, նախատեսում են դրամական դուկանք, նախատեսում են դատական նիստերի դահլիճից հեռացում, մի քանի տեսակի սանկցիաներ են նախատեսում ու այդ սանկցիաներն էլ ամեն մի սուբյեկտի նկատմամբ առանձնահատկություն կա, օրինակ ասենք փաստաբանի կամ դատախազի նկատմամբ դատական նիստերի դահլիճից հեռացում կամ դրամական դուկանք չի կիրառում, նրանց նկատմամբ կիրառում է նախազգուշացում եւ գլխավոր դատախազին դիմել կամ փաստաբանների պալատ դիմել, որպեսզի այդ դատախազի կամ այդ փաստաբանի նկատմամբ կիրառվի կարգաբանական վարույթ։ Ներեցեք, ես ճիշտ հասկացա, որ դատավորը իրավունք չունի փաստաբանին դուրս հրավիրել։ Չէ, իրավունք չունի։ Հա։ Այս կարծես թե այդպեսի բան էր եղել։ Այդ սանկցիան չի կարող կիրառվի փաստաբանի ու դատախազին մեղադրողի նկատմամբ։ Ահա։ Իսկ եթե դատավորը որոշում է ընդունում ամբաստանյալին դուրս հանել, ուրեմն դահլիճից, եւ ամբաստանյալը դիմադրում է, ի՞նչ է տեղի ունենում այդ դեպքում։ Օրենսգրով կարգավորված ընդհանցակարգը հետևյալն է, եթե ամբաստանյալը դատական քննության ընթացքում ոչ պատշաճ կամ անհարգալից վերաբերմունք է դրսևորում դատարանի նկատմամբ, դատարանը իրավունք ունի նախ-առաջին նախազգուշացնելու, հետո երկրորդ անգամ, եթե դա նրա կողմից կրկնվում է, ուրեմն նրա նկատմամբ կարող է կիրառել դահլիճից դուրս հեռացնելու այդ դատավարական սանկցիան ու նրա բացակայությամբ իրավունք ունի դատական վարույթը շարունակել, բայց այդ դեպքում պաշտպանի մասնակցությունը պետք է պարտադիր լինի փաստաբանի։ Իսկ եթե փաստաբանը հրաժարվում է մասնակցել դատավարությանը այն պարագայում, երբ իր վստահորդը չկա։ Չէ, ինքը իրավունք չունի փաստաբանը, դա փաստաբանի կողմից էթիկայի կանոնների խախտում է։ Փաստաբանը պարտավոր է, եթե փաստաբանը նման ինքն էլ հեռանա դատական նիստերի դահլիճից, այդ փաստաբանի նկատմամբ կարող են կարգաբանական վարույթ կիրառել։ Այ այսինքն, եթե ամբաստանյալը դիմադրում է սանկցիային, նրա դեմ ուժի կիրառումը իրավաչափ է, թե իրավաչափ չի։ Եթե դիմադրում է, նրա նկատմամբ կարող են այդ դատական կարգադրիչներին դիմի դատավորը, որպեսզի նրան հարկադրաբար դուրս հրավիրեն, իհարկե։ Ամբաստանյալը կարող է հայհոյել կարգադրիչին, դատավորին կամ դատախազին։ Չէ, ընդհանրապես իրավունք չունի, որովհետև քրեական օրենսդրությունը դատարանի նկատմամբ անհարգալից վերաբերմունք դրսևորելու դատավարության ցանկացած մասնակցի նկատմամբ դա կողմից կատարված այդ գործողությունը արարքները համարում է հանցագործություն։ Նա կարող է միջնորդի դատախազին, որպեսզի այս պաստի հետ կապված քրեական գործ արուցվի այն սուբյեկտի նկատմամբ, ովքեր որ դատական վարույթի ընթացքում անհարգալից վերաբերմունք են դրսևորում դատարանի նկատմամբ, որը որ կարող է բովանդակի հանցագազմի հատկանիշներ։ Իսկ մյուս մասնակիցները, որոնք ներկա են, հա, ենթադրենք ամբաստանյալի հարազատները, անեծքներ, հայհոյանքներ եւ այլն, ինչպես է այդ հարցը լուծվում։ Քրեական դատավարության օրենսդրությունը կամ դատավարության մյուս օրենսդրությունները այդ հարցը կարգավորում են ընդհանուր սկզբունքները, ոնց որ կարգավորում են մյուս սուբյեկտ։ Նրանք կարող են հեռացնել դատավարության նիստերի դահլիճից մինչև դատաքննության ավարտը։ Օրինակ ամբաստանյալի նկատմամբ սահմանված է մինչև 36 ժամ։ Այսինքն 36 ժամից հետո դատարանը պարտավոր է նրան նորից էլի դատական նիստերի դահլիճ հրավիրի, եթե հետագայում էլ նորից խախտում է, կարող է նրա նկատմամբ նորից էլ հարգադրանքի միջոցը կիրառվի այդ սանկցիան, բայց կարող է նաև փաստաբանի միջնորդությամբ փաստաբանն ասի, որ ամբաստանյալը արդեն խելոքացել է, իրեն պատշաճ է պահելու, խնդրում եմ նրան հրավիրեք դատական քննության, դատական նիստերի դահլիճ, այդ դեպքում դատարանը կարող է հարգի փաստաբանի միջնորդությունը եւ 36 ժամը չլրացրած ամբաստանյալին թույլատրի, որպեսզի նա մասնակցի դատական նիստին։ Իսկ հարազատներին, մնացած ուրեմն, չգիտեմ, կողմնակիցներին եւ այլն, նա կարող է, դատավորը կարող է հեռացնել եւ այլևս չթողնել, որ նրանք մասնակցեն։ Կարող է։ Մինչեւ դատաքննության ավարտը։ Ինչ է նշանակում ոչ հարգալից վերաբերմունք դատարանի նկատմամբ։ Դա կարծես թե մի քիչ սուբյեկտիվ կատեգորիա է, չէ՞։ Դա այո, գնահատողական է, ոչ դա սուբյեկտիվ կատեգորիա է, բայց բոլոր դեպքերում դրա գնահատականը ինքը դատարանն է տալիս, ելնելով նրա կողմից կատարված այդ գործողությունների
բնույթից եւ այդ բնույթով պայմանավորված նաեւ սանկցիաներն են կիրառվում, որովհետեւ պետք է նայես, թե ասենք այդ անհարգալից վերաբերմունքը ինչպիսի սանկցիայի արժանի, այսինքն նրան նկատմամբ կարելի է նկատողություն անել, նրան դատական նիստերի դահլիճից հեռացնել, թե դրամական տուգանք նախադեսել։ Դատը անընդհատ հետաձգել, այսինքն օրվա ընթացքում ընդմիջումներ հայտարարել, կես ժամ գնում է դատավարությունը, հետո երկու ժամ ընդմիջում, հետո էլի կես ժամ, հետո երկու ժամ, կա ինչ-որ լիմիտներ, կա ինչ-որ սահմաններ հետաձգելու վերաբերյալ։ Ընդհանուր առմամբ դա նորմալ երևույթ չի, այսինքն այն ինչ որ մենք հականատես եղանք, դա երևի ուղղակի իրավիճակից ելնելով դատավորը ստիպված էր երևի նման քայլի գնալ, որովհետև դատական պրոցեսը անկառավարելի էր, թե դատական նիստերի դահլիճում ներկա գտնվող անձանց վարկակցող պայմանավորված, թե ամբասանյալների ու նրանց պաշտպանների վարկակցող պայմանավորված։ Քրեական դատավարության օրենսդրությունը ինքը նախադեսում է հետաձգելու կամ վարույթը կասեցնելու այդ ինստիտուտները, երբ կարող է դատական վարույթը հետաձգվել։ Օրինքը ընդհանուր առմամբ մի քանի դեպք է նախադեսում հետաձգելու դատական նիստը, դա այն դեպքում, երբ որ անհրաժեշտ է նոր ապացույցներ ներգրավել դատավարությանը, կամ եթե դատավարության մասնակիցներից որևէ մեկը չի ներգրանում, դատական նիստը հետաձգվում է, որպեսզի ապահովեն նրա մասնակցությունը։ Իսկ ասենք ընդմիջումներ հնարավոր է, կարող է անսահմանափակ, դե անսահմանափակ օրենքը ինքը չի կարգավորվում, է թե որքան կարող է, քանի հատ կարող է եւ այլն, դա պայմանավորված է իրավիճակից ելնելով։ Հիմա օրինակ ասենք, թե դատական պրոցեսը պետք է սկսվի, փաստաբանը զանգում է, ասում է, որ ես մի փոքր ուշանում եմ, դատավորը արդեն դատական նիստ սկսել է նախատեսված ժամին, ասում է, միջում ենք հայտարարում, մինչև կողմը ներկայանա եւ այլն, կամ օրինակ ասենք, կարող է դա պայմանավորված լինի աշխատանքային օրվա ծանրաբեռնվածության հետ կապված։ Վերջին հարցը լրագրողների վերաբերյալ, վերջերս պրակտիկա կա, լրագրողներին ապակու հետևն են ուրեմն նստեցնում, որտեղ շատ վատ է լսվում, եւ մերոնք ուրեմն երբ որ ընդմիջում է, վազում են այս կամ այն մասնակցի հետևից, տեսնես ինչ է ասել այս մարդը կամ այն մարդը, ինչպես ապահովել իսկապես, որ բաց դատավարություն լինի եւ իսկապես, որ լրատվամիջոցները կարողանան հասկանան, ով ինչ է խոսում։ Քրեական դատավարության սկզբունքներից ամենակարևոր սկզբունքներից մեկը դա հարաբերականությունն է։ Հրապարականության սկզբունքը դա այն է, որ հասարակության անդամները, լրատվության միջոցները պետք է պատշաճ հնարավորություն ունենան հետևելու դատական պրոցեսի ամբողջ ընթացքին, կոնկրետ ապացույցների հետազոտմանը, կողմերի դիրքորոշումներին եւ այլն։ Հիմա պետությունը ինքը պետք է ապահովի համապատասխան տեխնիկական միջոցներով, որբիսի խնդիր չառաջանա եւ դրանով կարողանանք ապահովենք այդ դրամբացությունը, որովհետև եթե լրատվության միջոցի ներգրավվածը կամ դատական նիստին ներկա գտնվող անձը ուղղակի պետք է ապագու հետևից նայի, թե այնտեղ ինչ է կատարվում, առանց հասկանալու կողմերի ցուցմունքները, դատավորի գործողությունները, դատախազի դիրքորոշումը, փաստաբանների գործողությունները, բնականաբար դա դա չի կարող համարվել հրապարակային դատավարություն։ Մի շատ կարճ փակ դատավարություն, հա, եթե որոշում դրմփակ, հա, երբ է որոշվում դրմփակ, որը լինի, ես մտածում եմ, որ վտանգ կա, որ մի պահ նման որոշում ընդունվի։ Քրեական դատավարության օրենսգրքով, դատական օրենսգրքով եւ քաղաքացիական դատավարության մնուս օրենսգրքերով նախատեսված է դրամփակ դատավարություն անցկացնելու հիմքերը, դա այն դեպքում, եթե դա կարող է վերաբերել պետության անվտանգությանը, կարող է վերաբերել դատավարության մասնակցի կողմի, օրինակ ասենք, անձնական կյանքի, սեռական անձեռմխելիությանը վերաբերող գործերով կամ որթեգրման գործերի հետ կապված, օրինակ, կամ հասարակական կարգի ապահովության հետ կապված, կամ արդարադատության պատշաճ իրականացման շահերից ելնելով։ Հիմա օրինակ ասենք, եթե դատավարական նիստի դահլիճում գտնվող անձիկ, ասենք, ամեն դատավարության ժամանակ պետք է երկեն, չէ՞, դա կամ գորան, չգիտեմ, եւ այլն, դատարանը կարող է դատավարության պատշաճ իրականացնելու համար, արդյունավետ դատավարություն իրականացնելու համար կարող է նաև որոշում կայացնել դրամփակ դատավարություն իրականացնելու համար։ Շնորհակալություն։ Ես զրուցում եի ԵՊՀ քրեական դատավարության եւ կրիմինալիստիկայի ամբիոնի վարիչ իրավաբանական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Սամվել Դիլբանդյանի հետ։ Դուք դիտում եք հեռանկարը, մենք կհանդիպենք վաղը։